Արևծեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Աստկային Ժողովի հերթական արձանց նիստը։ Արցախը կպայքարի անկախ բոլոր դժվարություններուն։ Ճանաչենք Արևմտյան Հայաստանի քավարները։ Իվանյան համայնքի նոր թաղամաս կառուցվելու շինաշխատանքները ընթացքի մեջ են։ Ջավախքի մեջ տեղի ունեցած Զեգաթայի փարադոն։ New York Times-ի հայտնի քինի քննադատը հայկական արենի խաղող արժանիքը համարի ավելի մեծ ճանաչում ունենալուն։ Ֆրանսիո մեջ փացված է Փարաջանովի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Մահացած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի մշակույթի գործիչ Մորիս Աբրահամյանը։ Մարտի 23-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Աստկային Ժողովի հերթական արձանց նիստը։ Մասնակցած են պատգամավորներ աշխարհի տարբեր երկիրները։ Նիստի օրակարգին մեջ էր Աստկային Ժողովի նոր նախաքաղաքական գազմի ընտրությունը քվեարկության միջոցով։ Քվեարկության մասնակցած են բոլոր պատգամավորները, որը արդյունքին ցայներու մեծամասնությամբ Աստկային Ժողովի նախաքաղաքան դերված է պատգամավոր Նելլի Հարությունյանը։ Աստկային Ժողովի փոխնախաքաղաքաններ ընդերվեցան պատգամավորներ Սիմոն Դարոնյանը եւ Վիոլետ Աղազարոսյանը։ Նիստի օրակարգին մեջ տեղ կդած է նաեւ ապրիլի 24-ին տարբեր երկիրներու մեջ կայանալիք միջոցառումներուն առնչվող հարցեր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարությունը կշնորհավորի Աստկային Ժողովի նոր ընդդիր նախագահին եւ փոխնախագահներուն եւ կցանկանա անոնց փեղնավոր աշխատանք Արևմտյան Հայաստանի Փարորության եւ Քաղաքապարներ իրակորձելու դժվարին ճանապարհին։ Ադրբեջանը մարդասիրական նորմերու թեմա օփեկման քաղաքականություն գվարի Արցախի հայ բնակչության հանդեպ, բայց Արցախը գթիմանա եւ գթիմագայի անկախ բոլոր դժվարություններուն։ Այս մասին հայտնած է Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարար Դավիթ Բաբայանը, խոսելով Արցախի մեջ ստեղծված հումանիտար, սոցիալ-դանդեսական եւ բարոյահոգեբանական ընդհանուր իրավիճակի մասին։ Նախարարի խոսքով վիճակը դժվար է, բայց Արցախը կպայքարի։ Բաբայանը հաղորդեց, որ այդ խնդիրը առնչությամբ նորություն դեռ չկա։ Դավիթ Բաբայանը ադրբեջանի գործողությունները կքննադատե որպես մարդասիրական նորմերու թեմա ապեկչություն Արցախի բնակչության թեմ։ Աղբակը կավարե մեծ հայկի վասպուրական նահանգին մեջ, կետրոնը եղած է Ադամագերտ քաղաքը։ Սուրբ Խաչվանքը եղած է Արձրունիներու դոհմական թամբարանը։ Աղբակի Սուրբ Բարթողոմյոս վանքին մեջ ըստ ավանդության թաղված է Բարթողոմյոս Արաքյալը։ Ուշ միջնադարին գրեթե լիովին հայապնագեր։ 14-15-րդ դարերուն աղբակի լեռնային մասերը հաստատված են քրդական ցեղեր։ 14-րդ դարին աղբակը զավթած է Օսմանյան Սուլթանությունը։ 80-ական թվականներուն աղբակի բնակիչներու մեծ մասը հայեր եղած են, ապրած են նաև ասորիներ։ Հայերը 1896 թվականին ենթարկված են Գոդորաձի եւ Գողոբուդի։ Հայերութը միրակորձված ցեղասպանության ընթացքին 1914-1915 թվականներուն աղբակի հայերու մեծ մասը փնաչնչված է։ Փրկվածները աբաստանած են Արևելյան Հայաստանի մեջ։ Արցախ Հանրապետության Ասկերանի շրջանի Իվանյան համայնքին մեծ նոր թաղամաս կառուցելու աշխատանքները ընթացքի մեջ են։ Այս մասին ասաց քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարտա Դանիելյանը։ Այս մասին շինարարական աշխատանքները դարբեր փուլերով հասած է գկադարվի արդակին եւ ներքին հարթարման, բադուհաններ տանիքներ դեղատրելու աշխատանքներ։ Թաղամասը փակացած գլա 15 երեհարկ շենքեր է, 2 սենյակով 36, 3 սենյակով 90, 4 սենյակով 54 բնակարաններով։ Թաղամասը կառուցելու նախագիծը իրականացվի Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Նինոց Մինթայի Սուրբ Սարգիս եկեղեցվո եւ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնի նախաձեռնությամբ տեղի ունեցած է Գաթայի փարադոն, որը ավանդապար կնշվի Ջավախքի մեջ։ Բաքի միջինքի Գաթայի փարադոնին ներկայացված կաթաներու քանակը 7 տասնյակի ավելի եղած է։ Նինոց Մինթայի հոգևոր առաջնորդ Տեր Արմաշ Կահանաբողոսյանը օրտնած է կաթաները, որոնք այնուհետև բազմված են հավատացյալներուն։ Հաղթողները ստացած են պատվոքիրներ եւ նվերներ, որոնք տրամադրած է շրջանի մշակույթի գրթության եւ սպորտի ծառայությունը։ Ամերիկյան The New York Times բարբերականի քինի եւ ռեստորանային քննադատ Էրիկ Ասիմովը հոտված հրապարակած է խաղողի քիչ հայտնի դաստեսակներու մասին, որոնք արժանի են ավելի լայն տարածում ունենալու։ Անոր ցուցակին մեջ հայտնված է նաեւ հայկական արենի դեսագի խաղողը։ Անընդ կծած է, որ Թեբետ Կովկասի տարածաշրջանին մեջ կան խաղողի տասնյակ տեսակներ, որոնք արժանի են ավելի լայն ճանաչման, սակայն հատուկ առանձնացուցած է հայկական արենին։ Էրիկ Ասիմովը նշած է, որ հայկական արենին անարդար գերբով քիչ է հայտնի սեփական տարածաշրջաններ են դուրս։ Ֆրանսիո Մոնտեմարսան քաղաքի Թեսպիո Վլերիկ Թանկարանին մեջ երասպարադոնի շրջանակներուն փածված է Սերգեյ Փարաջանովի ստեղծագործություններու «Ես միան երազելու իրավունք ունիմ» խորաքիրը գրող ցուցահանդեսը։
որը 3 ամիսներ ընթացքին Փարաջանովի արվեստը կներկայացնե ոչ միայն ֆրանսիացիներուն, այլ նաև աշխարհի տարբեր ծայրերեն քաղաք ժամանող հարյուրավոր օդարացքի հյուրերուն։ Ինչպես նշաձեն Սերգեյ Փարաջանովի թանգարանեն ցուցահանդեսը ստեղծվեցավ մոտ 1 տարի դեված հայ-ֆրանսիական սերտ համագործակցության արդյունքին, որը ժամանակի ընթացքին վերածվեցավ Չերմ Փարեգամության Սերգեյ Փարաջանովի և Թեսպիով Լերիկ թանգարաններու միջև։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենը Գաբրամյանը վիշտով կհայտնի իր ընկեր, հասակից և արևմտահայ բարարվեստի ներկայացուցիչ Մորիս Աբրահամյանի մահվան լուրը։ Նախագահ Արմեն Աբրահամյանը գցավակցի Մորիս Աբրահամյանի գնոջն ու զավակներուն, հանկությալի հարազատներուն և ընկերներուն։ Արմեն Աբրահամյանը հարկանքի դուր կմատուցի հանկությալի հիշադակին։ Մեծ էր Մորիս Աբրահամյանի թերը Արևմտյան Հայաստանի մշակույթը պահպանելու, մադաղ սերունդներուն փոխանցելու և աշխարհին ներկայացնելու դժվարին և կրտնաչան աշխատանքին։ Անոր հիշադակը միշտ վար կմնա մեր սրտերի մեջ, հանգչիր խաղաղությամբ սիրելի ընկեր, մեր պայքարը կշարունակվի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայկական ժողովրդական մեղեթիներ։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։